Հիսուսով վահի ինֆիաջան համեցեք բան ինֆիաջան Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ առհասարակ Հայաստանի Հանրապետության մեր ժողովրդի նկատմամբ Հանցանքը ամենածանրն է եւ բնականաբար ամենածանր հանցանքը պետք է ունենա ամենածանր պատիժը եւ քրեական օրենսգրքում փոփոխություն եւ լրացում կատարելու փիլիսոփայությունը կայանում է հենց այս համատեքստում ինչի մասին է խոսքը գնում Պարոն Մանուկյան հասկանում եմ 20 րոպե չեք խոսի բայց թույլ տվեք մեր աշխատանքը իրականացնենք իմիջալով չգիտեմ ես զուգադիպությունն է թե ինչա որ համացանցով այս պայդրությամբ այս օրենքի քննարկումը արցանց հնարավոր չի իրականացնել եւ Հայաստանի Հանրապետության եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում որպեսզի քաղաքացիները հետևեն այս քննարկման ընթացքին այնուամենայնիվ ճշնամու կողմը անցնելը օտար երկրյա պետությանը կամ օտար երկրյա կազմակերպությանը կամ դրանց ներկայացուցիչներին պետական գաղտնիք հանձնելը ճշնամական գործունեություն իրականացնելու համար օգնություն ցույց տալը ինչպես նաև օտար երկրյա պետությանը օտար երկրյա կազմակերպությանը կամ դրանց ներկայացուցիչներին պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հանձնելը կամ հանձնելու նպատակով դրանք հավաքելը Հափշտակելը կամ պահելը օտարերկրյա հետախուզության առաջադրանքով այլ տեղեկություններ հանձնելը կամ դրանք հավաքագրելը ինչպես նաև արտաքին եւ ներքին անվտանգությանը ինքնիշխանությանը տարածքային անձեռնմխելիությանը եւ պաշտպանողնակությանը վտանգող քայլեր եւ գործողություններ իրականացնելը քանի որ իրավական ձևակերպումը վերաբերվում է երկու կետի պետական դավաճանության եւ լրտեսության նաեւ երկու մենք պատժամիջոցներ ըստ էության առաջարկել ենք եւ գլխադասային հանձնաժողովում քննարկել ենք հարկեմ համարում տեղեկացնել որ ուսումնասիրություններ ենք իրականացրել արդ երկրում նմանատիպ իրավակարգավորումներն ենք ուսումնասիրել մասնավորապես Իսրայելում Ռուսաստանում Անգլիայում Ֆրանսիայում եւ այլ երկրներում այդ թվում նաեւ տարածաշրջանի երկրներում ինչպես նաեւ հարցումներ եմ իրականացրել քանի որ Հայաստանի Հանրապետության իրականությունն ու իրողություններն են մեր համար ամենակարևորը Երևանի պետական համալսարանից տեղեկանք ունենք փաստաբանների պալատից Արտարադատության նախարարության կողմից մենք ունենք դատական դեպարտամենտի կողմից տեղեկանք ոստիկանություն ինչպես նաեւ ԱԱՑ Սա է ընդհանուր փիլիսոփայությունը սահմանելու ամենաբարձր պատիժը միջև ցմա ազատազրկում գույքի բռնագրավմամբ ընդհանուր որպես այդպիսին եթե կլինեն հարցեր մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին հարցերի համար հերթագրում Հովիկ Աղազարյան Շնորհակալություն Պարոն Էֆիաջան մնացած ձևակերպումները հասկանալի են խնդրում եմ մի քիչ պարզաբանեք ճշնամու կողմը անցնելը արտահայտությունը եթե կարելի է Տեսեք ձևակերպումը հատկապես հետ պատերազմական իրականության մեջ մենք տարբեր հարթակներում լսում ենք որ պետական դավաճանություններ են տեղի ունեցել, դավաճանական գործողություններ են տեղի ունեցել, արարքներ են տեղի ունեցել, ընդ որում բնականաբար խոսքը գնում է ճշնամուն, սատարելուն, օգնելուն եւ այս առումով մենք ընդհանուր որպես տրամաբանություն այս ամեն ինչը քննարկելով Բարգավաճ Հայաստան խմբակցությունում մենք գտնում ենք որ անկախ նրանից ով ինչ քաղաքական հայացք ունի, ով ինչ համոզմունք ունի, ով ինչ պաշտոն է զբաղեցնում, ով ինչ դիրք ունի, պետքա առերեսվի այս իրականության հետ։ Առհասարակ մեր պետական ինստիտուցիոնալ քաղաքականությունը նպաստող մենք որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչներ գործունեություն պետք է ծավալենք եւ որքան հնարավոր է մեր պետականությունը ամրապնդման իրավակարգավորումները պետք է հստակ լինեն եւ բոլոր այս ծանր հանցանքում մեղադրվող մարդիկ, առերեսվող մարդիկ պետք է առերեսվեն նաև այս օրենսդրական նախագծի հետ։ Արձագանք պարոն Աղազարյան։ Բնականաբար դուք ինդիկատիվ եք ոչ թե միայն պատերազմական կամ հետպատերազմական իրավիճակները, այլ ընդհանրապես, ճիշտ եմ հասկանում։
Պարոն Աղազարյան, բնականաբար օրենքը իրականություն կդառնա եւ թե ներկայիս իրականությունն ու իրողությունները հաշվի առնելով, թե ապագայի նկատմամբ կանխարգելող որպես միջոց եւ միջոցառում ենք պատկերացնում այս նախագիծը, որը որ պետք է լավագույնս մեր իրականության մեջ ծառայի։ Ավարտվեց հարցը պատասխանը, պարոն Ֆերջան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկություն պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովից զեկությամբ հանդես կգա հանձնաժողովի անդամ Սերգեյ Ատոմյանը։